անում, տեսնենք, տեսնենք։ Մինչ էս այնքան է նորմալ չէր քարոզարշավի ընթացքում։ Հիմա տեսնենք, թե այսօր ինչ վիճակ կլինի։ Հուսանք, որ ամեն ինչ նորմալ կլինի, նորմալ կանցնի։ Հակասություն եթե լինի, ձեր եւ Վարդան Ղուկասյանի թիմակիցների միջեւ է լինելու։ Դե մինչև- Եվ Վարդան Ղուկասյանը ձեզ արձագանքել էր, ասում էր իրեն հանգիստ թողեք, մեղք եք։ Ես եմ է։ Ուրեմն, մինչև էս բոլոր թե լրատվամիջոցները, թե քաղաքական ուժերը կանխատեսում էին, որ Գյումրիում պիտի լարվածություն լինի, պիտի թշնամական հարաբերություններ լինի, տեսաք, որ ամենայն դեպս ընդդիմադիր դաշտում, ընդդիմադիր թեկնածուների միջև ոչ մի լարվածություն չկա, ոչ մի նմանատիպ բան չկա։ Այն ինչ որ Գյումրիում լարվածություն եղավ ու կա ու շարունակվում է, դա միայն քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից է։ Իսկ Վարդան Ղուկասյանի առաջարկի վերաբերյալ ինչ Այդ մասին ես հստակ արդեն պատասխանել եմ, մի քանի ժամ մնաց ընտրությունները կավարտվի, կտեսնենք ով ինչքան քվե կստանա, ինչքան ավագանու անդամներ կունենա, ըստ այդմ Ես մնացած ճիշտ եմ հասկացել, ներողություն, ես ձեր ենթատեքստը ճիշտ եմ հասկացել, Վարդան Ղուկասյանը ձեռնտու թեկնածու է իշխանության համար։ Ես չեմ Դե- ասում դե համագործակցում, այլ այդ ձեռնտու Իշխանության համար այո։ Իշխանության համար այո, բայց դա չի նշանակում, որ ես Վարդան Ղուկասյանին մեղադրել եմ ինչ-որ բանում։ Ես այդ մասին ասել եմ, որ ինքը, այսինքն ես ասել եմ, որ ինքը իմ ասածը լավ չի հասկացել, պիտի մի հատ էլ լսի իմ ասածը։ Կոնսոլիդացիական դիմության, հա, քննարկումներ եղել են երեկ առաջին օրը, մամուլը գրում էր, որ դուք ընդդիմության թեկնածու Ընդդիմության թեկնածուները նորմալ հարաբերությունների մեջ են, դուք տեսաք, իմ հոր եւ որդու ձերբակալության ժամանակ բոլորը, գրեթե բոլորը, բացառությամբ մի քանիսի, զանգել են, եկել են, հանդիպել են մեզ, այնպես որ նորմալ հարաբերությունները ես չեմ կարծում, որ այդ նեղ պահին մենք կարող էինք համախմբվել, կարող էինք մեկս մյուսից օգնել, աջակցել ինչ որ խնդրով, հիմա ընտրություններից հետո պիտի չկարողանանք։ Բայց կներեք, դուք շատ վտանգավոր հայտարարություն եք արել քաղաքական հաշվարկների տեսանկյունից։ Դուք արել եք հայտարարություն, որ միակն եք ընդ որում, որ ասել եք ոչ մի ուժի չեք միանա։ Այդպիսի հայտարարություն եք արել ձեր նախավերջին հարցազրույցներից մեկում։ Դուք ասել եք կոալիցիայի դուք վստահ եք, որ Հասկացա ինչի մասին է խոսքը։ Սա նշանակում է, որ դուք շատ վստահ եք, որ առաջին տեղում դուք եք լինելու, թե դուք բացառում եք կոալիցիան, թե դուք բացառում եք ձեր փոխքաղաքապետ լինելու հանգամանքը, թե դուք պատրաստ չեք ընդդիմադիր դաշտի մյուսների հետ համագործակցության, այդ թվում Վարդան Ղուկասյանի։ Եվ մի հարց էլ, եթե այդուհանդերձ լինի այդ կոալիցիան, դուք ավագանու կարգավիճակ կստանձնեք կամ փոխքաղաքապետի, թե ոչ։ Բայց Ռուբեն Մխիթարյանի հետ կարծես կա այդ Ուրեմն ես նմանատիպ բան չեմ ասել, որ չեմ համագործակցելու ոչ մեկի հետ, ես ընդամենը ասել եմ կոալիցիա կազմելու, փաստաթուղթ ստորագրելու հետ կապված եմ ես ասել, որ կոալիցիա կազմելուն կողմ չեմ, իսկ համագործակցությանը իհարկե միանշանակ կողմ ենք, ոնց կարող ենք կողմ չլինենք։ Բա որ 50 պլյուս չկարողացանք հավաքենք, ոնց ենք քաղաքապետի պաշտոնը վերցնելու։ Այն որ ԿՊ-ն քաղաքապետ չի ունենալու, դա հաստատ է, այսօր գյումրեցիները կհաստատեն այդ մասին, իսկ ընդդիմադիրները, ես կարծում եմ, որ մենք այդ հարցի շուրջ համաձայնության կգանք ու այնպես կանենք, որ Գյումրիում ԿՊ-ն իշխանություն չի լինի։ Ի վերջո դուք Ես պարզ այդ մասին ասել եմ։ Մի հստակություն էլ էլի, ի վերջո Վարդան Ղուկասյանի հետ դուք այս ընթացքում, երբ արդեն վստահ եք, առաջադրվում եք, ունեցել եք ուղիղ տետատետ Ոչ, ոչ, երբևիցե չի եղել ու արդեն 2000 երևի 7 թե 6 թվից ոչ մի ձևի, ոչ մի կարգի կոնտակտ չի եղել, չի եղել։ Ճիշտն ասած ինչի վերաբերվում է, այդ ինձ չգիտեմ ում մասին է խոսքը, ինչ ընկեր, ով ում ինչ է արել, ես բացարձակ մեզ հետ չի կապվի։ Ասում եք, պարոն Գրիգորյան, որ ձեր եւ Վարդան Ղուկասյանի հարաբերությունները հարթված են, որևէ կոնֆլիկտ չկա ձեր մեջ, ամեն ինչ հարթվել է, գնացել է, փաստորեն այնքան էլ այդպես չէ։ Ես ասել եմ, որ անձնական հարաբերությունները պետության, պետականության հետ կապված հարցերում պիտի չկարողանա դեր խաղալ։ Իսկ իմ անձնական հարցերը իմ անձնական հարցերն է, ես իմ անձնական հարցերը հրապարակային, նամանավանդ լրատվամիջոցների առաջ չեմ պատրաստվում իմ անձնական հարցերը բարձրաձայնել։ Չունեք մտավախություն, որ ճնշումները կշարունակվեն։ Որ հաղթել է Նախօրոքը ձերբակալվել է, հաջորդ օրը պրակտիկայի կամ ժանրի կանոնները։ Չէ, մի վայրկյան հասկանամ էլի, որ մեկիդ պատասխանեմ, որ Չեք վախենում, որ հաղթելու պարագայում կձերբակալվեք այստեղից իրական։ Ուրեմն բացարձակապես այդ առումով վախենալու բան չունեմ, քանի որ ես ասեցի ու այդ իմ հայտարարությունն հենց վերաբերվում էր դրան, որ եթե ինձ փորձեն ինձ հետ կապված ինչ-որ բան անեն, դա պիտի լինի բոլորի դաշտի առաջ, դա պիտի լինի շինծու, ես նախկինում չունեմ այնպիսի բան, որը ինձ կարող են որով կպնել կամ ես խոցելի դառնամ, ի տարբերություն մյուս թեկնածուի, որը ճիշտ չէր հասկացել իմ ասածը, դրանով պայմանավորված ես ասեցի, եթե բան լինի, իմ հետ կապված պիտի հորինեն։ Ու իմ հայտարարության երկրորդ օրը իմ հետ կապված այդ բանը, որ ասել էի, հորինեցին, այդ Շիբինի պատմությունը, որը ծիծաղելի է, բոլոր լրատվամիջոցներդ էլ հասկանում եք, որ ընտրություն քարոզարշավի երկու օր էր մնացել ու ես բավականին լուրջ խոշոր հզոր հանդիպումներ ունեի անելու գյումրեցիների հետ, առավոտ կանուխ, իմ հայտարարության հաջորդ օր առավոտ կանուխ ձերբակալում են հորս, տղայիս եւ թիմակիցներիս, բոլորին բերման ենթարկելով, գրասենյակները փակելով, խառնաշփոթ ստեղծելով, դրա արդյունքում ես երկու օր քարոզչական լուրջ հանդիպումներ կորցրեցի ու Բայց դուք նաև հենց դրա արդյունքում համաձայն Դե հիմա ես այդտեղ մեղավորեմ, ես այդտեղ մեղավորեմ, ես այդտեղ մեղավորեմ։ Դե իշխանությունը, նույն իշխանությունը պիտի իր քայլերը ճիշտ հաշվարկի, պիտի հասկանա, ես այնտեղ էլ ասեցի, որ ինչ անեք, դա օգտագործվելու է ձեր դեմ, ինչ փորձեք մեր դեմ անեք, նույն տեքստիլի ակումբում իմ ելույթի ժամանակ հստակ ասեցի, ինչ անեք, այդ ամեն ինչը օգտագործվելու է ձեր դեմ։ Իշխանությունը Բանականները սկրիններ էին արել ու տարածում էին, որ ձեր քարոզչական նյութերի տակ Առնովի հնդիկներ, այլազգիներ, լայքեր եւ էմոջիներ են դրել, ասում են, որ դուք այդ առել եք այդ լայք։ Դե էդ էլ 58 թաղամասում, Անի թաղամասում, երբ որ ելույթի ժամանակ ես բարձրաձայնեցի այդ մասին, միանգամից այդ ձեր ասած այլ ազգիները իմ էջից վերացան, բայց չնայած իրանք իրանց սև գործը արեցին, բոլոր էջերը մեր վնասեցին, հարձակման ենթարկվեց եւ մենք այս քարոզչության ընթացքում չկարողացանք ոչ գովազդ միացնել, այդ քաղաքական գովազդը իրենք, հա, իրենք վնասեցին իմ բոլոր էջերը այդ ֆեյքերով։ Էդ էլ հասկանալի էր, յուրաքանչյուր մարդ կարող էր 50 դոլար տալ, առնել յուրաքանչյուրիդ Facebook-յան էջի վրա միացնեն եւ առավոտ ելնեք, որ ձեր էջի վրա հարձակվել են այլ ազգիները եւ ձեզ լայքում են կամ ձեզ դիսլայք են անում։ Ի վերջո, ովքեր են ֆավորիտ թեկնածուները ձեր կարծիքով այսօրվա դրությամբ, հա? Ֆավորիտ թեկնածուները բոլորս ենք։ Բայց դուք ասում եք կրելու ենք, բավականին պատասխանատու հայտարարություն է, երբ որ ասում են կրելու ենք, որ հետո հանկարծ չկրենք։ Բավականին պատասխանատու հայտարարություն արել եմ, ես այդ ամեն ինչը ինչ որ ասել եմ, ես ինձանից չեմ հանել, դուք տեսել եք ինձ ընդունելությունը թաղերում, դուք տեսել եք Փաշինյանին չէին ընդունում, բայց հաղթեց։ Փաշինյանը նույնիսկ Դե ես ինչ անեմ, հիմա մի քանի ժամ է մնացել։ Հիմա մի քանի ժամ է մնացել։ Իշխանություն իրենց ձեռքում։ Դե հիմա դրա համար էլ ասում ենք, այնպես անենք, որ Գյումրիում Վանաձորի նույն պատմությունը չկրկնվի։ Ես դրա մասին եմ խոսել, դրա մասին խոսելուց էլ իմ կարծիքով, եթե ես նախազգուշացնում եմ, որ Գյումրիում հնարավոր է Վանաձորի օրինակը կիրառվի, տարբերակը կիրառվի, դրա համար իմ կարծիքով պետք չէ ինձ մեղադրել, որ ես նախապես զգուշացրել եմ այդ մասին։ Հանուն մի վայրկյան, մի վայրկյան, հանուն համերաշխ, հանուն բարեկարգ, հանուն համախմբված Գյումրի եմ քվեարկել, որպեսզի Գյումրին համախմբված լինի եւ գյումրեցիները կարողանան ընտրել այնպիսի քաղաքապետ, ով որ իրականում կանգնած է գյումրեցիների կողքին եւ ում որ իր քաղաքական թիմը չի կարող վնասել ու չի կարող հանել գյումրեցիների դեմ։ Ոնց որ ընտրվելու դեպքում ով էլ հաղթի, ես շնորհավորելու եմ, որովհետև մենք փորձելու ենք ամեն ինչ անենք, որ արդար ընտրություն լինի, իսկ հաղթելու պարագայում իհարկե ես միշտ էլ պատրաստ եմ եղել շնորհավորելու։ Նույնիսկ Սարիկ Մինասյանի ներողություն, նույնիսկ Եթե գյումրեցիները այսքան բանից հետո, եթե գյումրեցիները այսքան բանից հետո պիտի գնան ընտրեն քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, այս ամեն ինչը տեսնելով, թե ինչ է կատարվում Գյումրիում, ինչպես են վարվում Գյումրիում թեկնածուների հետ, գյումրեցիների ընտրած մարդկանց հետ, ուրեմն ես ինչ անեմ, եթե գյումրեցիները գնում են ընտրեն։ Պարոն Գրիգորյան, Իմ քաղաքի ժողովուրդը եթե գնա ընտրի, Մի հատ հարց ունեմ, պարոն ջան։ Ասա։ Նիկոլ Փաշինյանը Թալանի հետ վերադարձի տրամաբանության Դա ինձ հետ բացարձակ կապ չունի, Թալանի հետ կապված ես ասել եմ հասցեատերը ես չեմ, քանի որ դրա հասցեատերը ես չեմ, ես ոչ նախկինում քաղաքապետ եմ եղել, ոչ մարզպետ եմ եղել, ես թող կառավարությունը գնա այդ թալանների մասին իրենք են խոսում, գնան վերադարձնեն, ես որպես քաղաքապետ էդ ինչ թալան պիտի Այստեղ գալուց ճանապարհը լրիվ քարուքանդ էր։ Այս կողմով ենք եկել, Բոլոր տեղերն է, բոլոր տեղերն է քարուքանդ է, քաղաքացիական պայմանագիրը 7 տարի իշխանության է, կենտրոնական իշխանությունն է իրենցն է, կոալիցիոն կառավարում էին Գյումրին, այդ ընթացքում իրենք կարող էին այս ամբողջ փողոցները, տնակները, ինչ պրոբլեմ որ ուներ Գյումրին, վերացնեին, քանի որ 7 միլիարդով պետական բյուջեն ավելացել է ու Գյումրիում տնակներն ու այս խնդիրները մնացել են ժողովրդին։ Հիմա գալու են նոր հիշել են, որ իրենք իշխանություն են ու գալու են, որ Գյումրին կառուցեն։ Մենք կկառուցենք Գյումրին կառավարության պետության գումարներով։ Պարոն Գրիգորյան, թատրոնում ձեր եւ Սարիկ Մինասյանի միջեւ որևէ կոնֆլիկտ Չեմ ուզում այդ մասին խոսել, ժողովուրդ ջան, լրատվական, ես չեմ ուզում այդ մասին խոսել, չեմ ուզում այդ անձնական խոսակցությունների մասին չեմ ուզում խոսել։ Այո, ճանաչել եմ, նորմալով ճանաչել եմ որպես նորմալ մարդ։ Բայց քաղաքացիական պայմանագիրը, ճիշտն ասած, այդ կարգի շփում չեմ ունեցել, որ գիտենամ ինքը այն ժամանակ էր Արցախը ատում, թե ՔՊ մտնելուց հետո նոր սկսեց Արցախը ու արցախցիներին ատել։ Դուր գալու համար, հա, Նիկոլ Փաշինյանի։ Դե հասկանալի է, ես երբևիցե ինձ թույլ չեմ տվել ոչ մի ուժի հետ համագործակցության արդյունքում ես ինձ թույլ տամ այնպիսի բան, ինչ որ հաճելի է տվյալ քաղաքական ուժին։ Ես ինձ թույլ եմ տալու այնպիսի բաներ, որը հաճելի է ու ընդունելի է գյումրեցիների կողմից։ Քաղաքական ուժերը կկան էլ կգնան, բայց մենք քաղաքում մնալու ենք որպես քաղաքի մարդ, քաղաքի տղա, որպես պատգամավոր, որպես քաղաքապետ, այնպես որ կարևոր է այստեղ այս փորձությունների միջից մարդ դուրս գալն է ու մարդ մնալն է։ Բայց ապտակել եք նրան։ Շնորհակալություն ժողովուրդ։